Բարի երեկո, հարգելի հերոստատի տողներ, եթերում օրդրատվականի հիմնական թողարկումն է։ Մայրաթուր Սուրբ Էջմիածնում ամենայն հայոց կաթողիկոսի նախագահությամբ այսօր կատարվել է հոգեհանգստյան արարողություն օգոստոսի 14-ին Երևանի կենտրոնում տեղի ունեցած պայթյունի հետևանքով զոհվածների հոգիների խաղաղության համար։ Տեղեկացնում է մայրաթուրի տեղեկատվական համակարգը։ Մինչ արարողությունը մայրաթուրի եկեղեցական հայեցակարգային բաժնի տնօրեն Վազգեն եպիսկոպոս Միրզախանյանը անդրադառնալով Սուրմալու առևտրի կենտրոնի աղետալի իրադարձությանը հորդորել է հայորդիներին միասնական լինել և աջակցել միմյանց այս ծանր ու դժվարին փորձությունը հաղթահարելու համար։ Երեք Ստեփանակերտում հրաժեշտ են տվել պայթյունի հետևանքով զոհված արցախցիներ Էրնա Գրիգորյանին և Հարություն Գարակյանին։ Այս մասին Facebook-յան էջում գրառում է կատարել Արցախի պետական նախարար Արտակ Բեգլարյանը, հիշեցնելով, որ ողբերգության արթիվ Արցախում երկօրյա սուգ է հայտարարված՝ օգոստոսի 17-ից 18-ը։ Երևանում տեղի ունեցած ողբերգական պատահարի կապակցությամբ ցավակցություն է հայտնել Եվրոպայի անվտանգության և համագործակցության կազմակերպության գլխավոր քարտուղար Հելգա Մարիա Շմիդտը։ Այս քո օրերին ես միանում եմ ամբողջայությանը ոգեկոչելու Երևանի Սուրմալու առևտրի կենտրոնում տեղի ունեցած ողբերգական պայթյունի հետևանքով զոհվածների հիշատակը։ Իմ անկեղծ ցավակցությունն եմ հայտնում նրանց, ովքեր կորցրել են իրենց հարազատներին, իսկ տուժածներին մաղթում եմ շուտապույտ ապաքինում։ Թվիտերի իր միկրոբլոգում գրել է ԵԱՀԿ գլխավոր քարտուղարը։ Միակ անհետ կորած համարվող քաղաքացուն դեռ չի հաջողվել գտնել փլատակներից, բայց որոնողափրկարարական աշխատանքները շարունակվում են։ Լրագրողների հետ զրույցի ժամանակ Հայաստանի արտակարգ իրավիճակների նախարարության մամուլի խոսնակ Հայկ Կոստանյանն է ասել ու վստահեցրել, որ աշխատանքները կշարունակվեն մինչև քաղաքացուն հայտնաբերելը։ Նրա խոսքով փլուզման վտանգի առաջ կանգնած շենքը չեն ապամոնտաժի, մինչև չգտնեն որոնվողին, իսկ գտնելուն պես շենքն ապամոնտաժելու հարց կբարձրացվի։ Բերձորի Սուրբ Համբարձման եկեղեցին այսօր մարդաշատ էր։ Հրաժեշտի պատարագ է մատուցվել թեմակալ առաջնորդի հանդիսապետությամբ, Քաշաթաղի շրջանի բնակիչների և հյուրերի մասնակցությամբ։ Արցախը Հայաստանին կապող ճանապարհի փոփոխության արդյունքում այս եկեղեցին ևս անհասանելի կդառնա հայերի համար։ Արցախի թեմի առաջնորդի հանդիսապետությամբ Բերձորի Սուրբ Համբարձման եկեղեցում հրաժեշտի պատարագ է մատուցվել։ Վրդանես եպիսկոպոս Աբրահամյանը ցավով է փաստում, որ առաջիկայում Բերձոր, Աղավնոյ և ներքին սուզբնակավայրերը հայկական վերահսկողության տակ չեն լինի։ Նա և հիշեցնում, Աստված մեզ այն պահելու հնարավորություն տվել էր։ Հարցադրումները շատ են, ցավոք սրտի պատասխանները քիչ, բայց կրոնական տեսանկյունից կարող ենք ասել, որ Աստված մեզ տվել էր տնտեսություն, և մենք պետք է որպես այդ տնտեսությունը պահեինք, աճեցնեինք, բազմացնեինք և փոխանցեինք մեր սերունդներին եկող, ավաղ մենք չգտնվեցինք այն լավ տնտեսը և բարի տնտեսը, այլ թույլ տվեցինք, անգամ օգնեցինք, որպեսզի մեր տնտեսության մեջ որոմներ ցանվեն։ Եվ ցավոք սրտի այսօր, եթե մենք հաշվի առնենք, որ բերքը հավաք է, բայց բերք չունենք, և ամբողջը փուշ ու տատասկ է։ Եվ ուստի դրա մեջ մեծ-մեծ, այսպես ասած, սխալներ կան։ Հրաժեշտի պատարագին մասնակցել են բերձորցիներ, Քաշաթաղի շրջանի տեղահանված բնակիչներ և մարդիկ, ովքեր կապված են Սուրբ Համարձման եկեղեցուն։ Հարութ Հովանեսյանն այստեղ ապրում է 1995 թվականից։ Իմ կյանքի մեջ ինչ-որ բան սխալ կլիներ, եթե ես այսօր այստեղ չլինեի։ Զուտ այն առումով, որ ուղղակի այն ապրած կյանքը, որ ստեղ մենք ապրել ենք, ես հիմա նայում եմ, քայլում եմ այստեղ և հիշում եմ, թե քանի միջոցառումներ ենք հենց այս եկեղեցու բակում կազմակերպել, ովքեր են եղել, ոնց են մասնակցել, ոնց ենք սկսել, և այս ամենը մենք ենք, այս ամենը նաև իմն է, ես եմ, և եթե իմն է, ուրեմն ես պետք է այստեղ լինեմ։ Հրաժեշտի պատարագը հատկապես ծանր է քաշաթաղցիների համար, նրանց, ովքեր տասնամյակներ շարունակ հաղթահարել են բազում դժվարություններ և ապրելով ապրեցրել ազատագրված շրջանը։ Ավակյանները դեռ ապրում են Բերձորում իրենց տանը, Մարկարյանները Հրազդանից են եկել պատարագին։ Բերձորը մեկել 98 թվականի մայիսից, ընտանիքով էստեղ ենք ապրել, երեխեք մեծացել են, ամուսնացրել ենք, վերջից տեղից բանակ են գնացել, թորներ, աշխատել ենք, շատ լավ ալեմ կյանքի, ամենալավ տարիները Բերձորում են եղել, բոլոր տարիները, որ ես էստեղ ապրել եմ, իմ համար շատ կարևոր են եղել, 22 տարի ապրել եմ էստեղ։ Շատ լավ ենք ապրել, ամեն ինչով, մեր ամեն ինչը կապված է ես Բերձորից,
Erecher kem pahel, torner em pahel, mezatsrel, lusumi em tbel. Hima torner zvor lusum em vor ustagich vor, irank ele shat vatus. Shat vat. Mer gor arach aghchik sa yekel mez girezmanun ink steg gnatsila girezmanera. Nikilasi yes verchik rajesht. Tank shat husher unenk steg, shat shat husher. Հայ առաքելական եկեղեցին դեմ է Սուրբ Համբարձման և սրբոց նահատակած եկեղեցիներից պատկերազարդ քանդակների տեղափոխմանը։ Արցախի թեմի առաջնորդը հորդորել և հորդորում է չխախտել եկեղեցու ներդաշնակությունը։ Եթե մեկ եկեղեցի լիներ և այդ մեկ եկեղեցին մենք պիտի թողնեինք անգամ թշնամու տարածքում, մենք չպիտի այդ եկեղեցու միասնականությունը խաթարեինք։ Ինքը եկեղեցին, երբ որ օծվել է, ինքը մեկ միասնություն էր։ Եվ այդ միասնությունը իր ներդաշնակությունը չպիտի կորցվի, և մենք ունենք Սուրբ Սեղան, որ օծված է, որ ամեն կիրակի Քրիստոսի պատարագն է մատուցվել, անգամ մենք դա ենք թողնում, և չխոսենք ուրիշ այլ նշանների կամ հարթականդակների մասին, ուստի եկեղեցին մշտապես մշակույթի նախարարության հետ միասին հանել են այն ամենի, ինչ որ գտել են, որ պետք է հանվի, իսկ մնացածը մնում է որպես մեր եկեղեցին օծված, մնում է այստեղ։ Բերձորի Սուրբ Համբարձման եկեղեցու շինարարությունն ավարտվել է 1999 թվականին, գմբեթի խաչի օծումը տեղի է ունեցել 1988 մայիսի 31-ին։ Նարեկ Սահակյան, Արտավազդ Գրիգորյան, Օրլրատվական։ Ռուս խաղապահները ոչ մի սանտիմետր չեն տեղաշարժվի Լաչինիի գործող միջանցքից, քանի դեռ նոր ճանապարհը չի շահագործվել։ Այսօր ազատության հետ զրույցում հայտարարել է Երևանում Ռուսաստանի դեսպանության խորհրդական դեսպանորդ Մաքսիմ Սելեզնյովը։ Բարձրաստիճան դիվանագետը ընդգծել է, որ այդ կապակցության պայմանավորվածություններ կան և կողմերը ուղիղ կապի մեջ են, առանց մանրամասնելու, թե խոսքն ինչ պայմանավորվածությունների մասին է և կոնկրետ ում միջև։ Ռուս խաղապահները կվերատեղաբախշվեն միայն այն պահին, երբ Լաչինի նոր միջանցքը կբացվի։ 2020 թվականի նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարությունում նշված է քայլերի հերթականությունը։ Նախ կառուցվում է միջանցքը, և երբ այն սկսում է գործել, խաղապահները զբաղեցնում են 5 կիլոմետրանոց միջանցքը այդ ճանապարհի շուրջ։ Ռուս խաղապահները նոր միջանցքը չեն զբաղեցնի, քանի դեռ այն չի գործարկվել, և այդ կապակցությամբ պայմանավորվածություններ կան։ Կողմերը ուղիղ կապի մեջ են, և ձեզ վստահեցնում եմ, խաղապահները ոչ մի սանտիմետր չեն տեղաշարժվի, քանի դեռ նոր միջանցքը չկա։ Հայաստանի ազգային անվտանգության ծառայությունը շրջանառության մեջ է դրել նախագիծ, որով առաջարկվում է անցակետեր ստեղծել հայ-ադրբեջանական սահմանի որոշ հատվածներում։ Նախագիծը հրապարակվել է իրավական ակտերի նախագծերի հրապարակման միասնական կայքում։ Նոր անցակետեր են նախատեսվում Գեղարքունիքի մարզում, Սոտ Քամանքից դեպի Հայաստանի Հանրապետության պետական սահման, M11 Մայրուղի հատվածում, Արարատի մարզում, Երաս Խամայքում, Սյունիքի մարզում, Քարահունչ Համայնքից մոտ 7.5 կիլոմետր հարավ, հայ-ադրբեջանական սահմանի ուղությամբ։ Նախագիծը մշակվել է Հայաստանի ազգային անվտանգության ծառայության կողմից։ Վաշինգտոնում այն համոզմունքին է, որ աշխատանքը հանուն Հայաստանի և Ադրբեջանի միջև համապարփակ և երկարաժամկետ խաղաղության հաստատման շարունակվում է։ Լրագրողների հետ զրույցում ԱՄՆ պետքարտուղարության խոսնակ Նեդ Փրայսը հիշեցրել է ԱՄՆ պետքարտուղար Էնթոնի Բլինքենի վերջերս ունեցած շփումները Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի և Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հետ։ Մենք մեր խորը մտահոգությունն ենք հայտնել Լեռնային Ղարաբաղում և դրա շուրջ գրանցված վերջին մարտերի առնչությամբ, որոնց հետևանքով եղան մարդկային զոհեր ու վիրավորներ։ Մենք կոչ արեցինք անհապաղ քայլեր ձեռնարկել թուլացնելու լարվածությունը և խուսափելու կողմերի միջև հետագա էսկալացիաներից, նշել է նա, հավելելով, որ լարվածության վերջին աճն ընդգծել է Լեռնային Ղարաբաղի հակամարտության հետ կապված կամ դրանից բխող բոլոր մնացած հարցերը բանակցային համապարփակ ու կայուն կերպով կարգավորելու անհրաժեշտությունը։ ԱՄՆ շարունակում է հավատարիմ մնալ կողմերի հետ աշխատանքները շարունակելու իր հանձնարարությանը, նշել է Փրայսը, ընդգծելով, որ շարունակելու են դա անել ինչպես երկողմ, այնպես էլ համախոհ գործընկերների հետ Եվրամիությունում, նաև որպես ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահ։ Մայրաքաղաքի համար 10 դպրոցը նոր ուսումնականին ընդառաջ շարունակում է մնալ ակտիվ շինհարթակ։ Նոր ուսումնական այդ առումով մեծ փոփոխություններ չի խոստանում։ Ստեփանակերտի ամենամեծ դպրոցներից մեկի հիմնանորոգումը կշարունակվի փուլ առ փուլ դասերին զուգահեռ։ Այս պահին դեր աշխատանքների ավարտը չի ուրվագծվում։ Դպրոցում պատրաստվում են առնվազն առաջիկա ամիսներին դասերը կազմակերպել շինարարների ամենօրյա ներկայությունը հաշվի առնելով։
Նոր ուսումնականին ընդառաջ Ստեփանակերտի Ավետիք Իսահակյանի անվան համար 10 հիմնական դպրոցում շինարարությունն ընթանում է ավելի ակտիվ։ Աշխատանքները սկսվել էին 2021-ի օգոստոսին, սակայն ընթացքում հայտնաբերվում են վթարային հատվածներ, առաջացնելով լրացուցիչ բարդություններ և պահանջելով հավելյալ միջոցներ ու ժամանակ։ Աշխատանքները գրում են ուժեղացման, արդիականացման և արդի պահանջների համապատասխանեցնելու բնույթ, իսկ այդ աշխատանքների ընթացքը բավականին և երկար է, և հայտ են գալիս նախագծից դուրս աշխատանքներ, որոնք վերակառուցման հետ կապված խնդիրներ են առաջացնում։ Ուժեղացնելու դեպքում տեխնոլոգիաների չափորոշիչները պետք է պահպանվեն, և այս աշխատանքները իրար զուգահեռաբար շինարական կազմակերպության կողմից իրականացում են։ Շինարարները խոստանում են աշխատանքները կազմակերպել այնպես, որ դասապրոցեսը չխաթարվի, ըստ անհրաժեշտության ներգրավվում են լրացուցիչ խմբեր վերանորոգումն արագ ավարտելու համար։ Վերանորոգում լրիվությամբ և ուժեղացում հիմնականում աշխատում ենք 2-րդ, 3-րդ, 5-րդ և 6-րդ կորպուսներում աշխատում ենք մաս-մաս, որպեսզի համ դպրոցը աշխատի, համ էլ մենք կարողանանք աշխատանքներն իրականացնենք։ Այս պահին 3-րդ կորպուսում կատարվում է արդեն կոսմետիկ աշխատանքներ, պարկետ կաֆել, 6-րդ կորպուսում և քանդման աշխատանքներ և վերանորոգում, առաջին կորպուսը լիքանդման աշխատանքները, քանի որ հիմնականում դեղ նախադպրոցական նաեղը, դրա համար ուշ ենք սկսել դեղ աշխատանքները։ 10-րդ դպրոցը վերանորոգման կարիք ուներ դեռ մինչև 2020 թվականը, սակայն պատերազմի ընթացքում կրթօջախը թիրախավորվեց, ինչը ավելի բարդացրեց շինարարության ընթացքը։ 10-րդ դպրոցը ինքը բազմաֆունկցիոնալ շինարարական համալիր է, այս պահին զուգահեռաբար ընթանում է և տանիքի կառուցման աշխատանքներ, և ներսի հարդարման աշխատանքներ, մի մասում ուժեղացման, հեծանների, սյուների ուժեղացման աշխատանքներն իրականացում, միտեղ բետոնացում է իրականացվում, միտեղ մասնագետները արդեն հարդարման և սալիկապատման աշխատանքներ իրականացում, սանհանգություն, այսինքն կոմպլեքս շինարարական համակարգ է, որտեղ աշխատում են տարբեր մասնագետներ։ Մայրաքաղաքի գրեթե ամենամեծ կրթօջախներից մեկը շուտով կունենա հարմարավետ ու լուսավոր դասարաններ, սակայն մինչ այդ ուսումնական գործընթացը կկազմակերպվի առայժմ չվերանորոգված, բայց գործող մասնաշենքում։ Անի Ավանեսյան, Վլադիմիր Հոլովչենկո, Օրլրատվական։ Մեկնարկել են ուսուցիչների վերապատրաստման դասընթացները, սա արդեն իսկ հանրակրթական ոլորտի ավանդական միջոցառումների շարքից է։ Ավանդաբար փորձի փոխանակման նպատակով վերապատրաստման դասընթացներին որպես բանախոսներ մասնագետներ են հրավիրվում Հայաստանի Հանրապետությունից։ Այս տարի էլ բացառություն չի արվել։ Արցախում մեկնարկել են ուսուցիչների առարգայական վերապատրաստման 6-օրյա դասընթացները։ Նախաձեռնության հեղինակը կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարությունն է։ Դասընթացին հանրապետության տարբեր համայնքներից մասնակցում է շուրջ 150 ուսուցիչ։ Ստեփանակերտ քաղաքից 50 ուսուցիչ, Ասկերան, Մարտունի, Մարտակերտի շրջաններից 25-ական ուսուցիչ և Ստեփանակերտում գործող Շուշիի 2 դպրոցներից և Հադրութի միջնակարգ դպրոցից 5-ական ուսուցիչ։ Վերապատրաստման դասընթացներին մասնակցելու հնարավորություն ունեն այն ուսուցիչները, որոնք ունեն 3 տարվա աշխատանքային փորձ և վերջին 1 տարին աշխատել են նույն դպրոցում։ Դասընթացներն անցկացվում մաթեմատիկա, անգլերեն, պատմություն, մանկավարժություն, հայոց լեզու և գրականություն առարկաներից։ Բոլոր ժամանակներում էլ մարդը պետք է կրթվի և կրթությունը պետք է շարունակական լինի։ Ես գտնում եմ, որ այս իրավիճակում բացառություն չպետք է լինի։ Վերապատրաստվող ուսուցիչները ստանալու են վկայականներ, իսկ ատեստավորումը առաջկայում է լինում։ Դասընթացները վարում են Երևանից հրավիրված մասնագետները։ Մասնակիցներին տրվող գործնական առաջադրանքները և թեստային աշխատանքները կօգնեն ծանոթանալ նոր մեթոդներին, ուսումնամեթոդական աշխատանքի նոր ուղղություններին, ինչպես նաև դրանք կիրառել գործնականում։ Առաջ անգամ եմ մասնակցում վերապատրաստման դասընթացներին, հուսով եմ այս 6 օրերի ընթացքում կստանանք ավելի մեծ գիտելիքներ, կծանոթանանք նոր մեթոդների, որոնք կիրառելով մեր աշխատանքի մեջ, մեր բալիկների դասերը կդարձնենք ավելի հետաքրքիր և արդյունավետ։ Վերապատրաստման դասընթացներին յուրաքանչյուրն է սովորում է յուրովի և կիրառում է իր մեթոդների մեջ։ Մերօրյա դասապրոցեսներում օգտագործում են այդ կանոնները, որոնցով որ մեզ վերապատրաստում են։ Նաև կարևոր է փորձառու ուսուցիչների հետ շփումը մեր այդ վերապատրաստման ընթացքում։
Արցախի սոցիալական զարգացման հիմնադրամի տնօրեն Սոֆիա Հովսեփյանի խոսքով Արցախում տարվա ընթացքում երկու անգամ տարբեր թեմաներով կազմակերպվում են վերապատրաստման դասընթացներ։ Հիշեցնում է, որ սկսած 2019 թվականից Հայաստանում ուսուցիչները պարտադիր ատեստավորման փուլ են անցնում։ Այդ նույն փորձը դրվեց այստեղ, այսինքն Արցախի Հանրապետությունը պայմանագիր կնքեց Էպիկենտրոն հասարակական կազմակերպության հետ, որի արդյունքում պարտադիր ատեստավորումները սկսեցին իրականացվել, չափազանց կարևոր էր նոր մոդուլներին ծանոթ լինելը եւ մոդուլներին ծանոթ լինելու հետ մեկտեղ նոր ծրագրերով, նոր փոփոխություններով, նոր օրենքներով աշխատելը։ Նախատեսվում է մյուս առարկաներից պարտադիր ատեստավորման հաջորդ փուլն անցկացնել հոկտեմբերին։ Դասընթացների վերջում վկայագրեր կստանան այն ուսուցիչները, որոնք կհաղթարեն որակավորման համար սահմանված շեմը։ Վեհանուշ Հովսեփյան, Վլադիմիր Հոլովչենկո, Օր լրատվական։ Հարգելի հեռուստադիտողներ, այսօրվա համար նախատեսել ենք այսքանը, շնորհակալություն ուշադրության համար, մնացեք խաղաղությամբ։